չի կարողաց է 600 բարձրացնվա մեջ, ասենք 20 հատ բարձրացնանք շենք, որը գնացել տեսել է, և գներն էլ ասել է, հիմա ինչ ուզում ա դնեն ընդ եսիմ կես ապորինի շինություն 20 ստանձիմ դուրս ա եկել, եսիմ ինչ արել, պետք ա կկանգնացնեմ, կդադարեցնեմ, ես այդպեսի խնդիր չունեմ, իմ քալի ես որպես մարդ կատարել եմ, մնացած իրավական տիրույթում ա, թող քննեն, թող նայեն։ Բոլորը օրենքի տիրույթում ա, օրինական, որց է մեկի մասին բան չունեմ, ասել եմ իրավական մարմինների տիրույթում ա, թող քննեն կազմակերպեն, ասում եմ, մեղքը իրենց վիզ, ուրիշ։ Օրենքի առաջ ոչ մեկը չի կարող աջակցել, օրենքը գնում ա քննություն, մեղավորները պատժվում են, անմեղները արդարացվում են։ Ոչինչ անբարը դիմել էր ձեզ հանձնաժողովներում անդամներ ունենալու համար, դուք որոշեցիք չաջակցել նրանց այդ հարցում, ինչով է պայմանավորված ձեր։ Ուրեմ հարցը դուք սխալ եք տալիս, նրանք միայն դիմել են նայրազորավեն առանց փաստաթղթի, և քանի որ մեր քաղաքական որոշումը եղել քաղաքական, որ մենք չենք մասնակցել, արդեն անիմաստ էր մեր ասելուց հետո մենք խառնվեինք դրան զբաղվել, բայց ասենք թե հիմնական մեր համակիրները ազատ են, իրենց ցանկությամբ, իրենք ոչ ցանկան, այնպես էլ թողանան։ Այսքան կարող է ձեր համակիրներին հանձնաժողովներին որպես անձամբ։ Ես ասում եմ, քաղաքական որոշում մենք չենք մասնակցում, բայց մեր համակիրները քվեարկության օրը իրենք ազատ են, կարող են գնալ մարտի։ Ես հանձնաժողովների հանձնաժողովի քաղաքական որոշում մենք կայացել ենք, և հիմնական մենք գրություն չենք ունեցել։ Ոչ, Արարքյան, ինչպես է գնահատում։ Ինչով է պայմանավորված ձեր այդ որոշումը, ես դա եմ ուզում հարցնել, ինչու որոշեցիք չաջակցել։ Մի ներողություն էլի Նարժան, մի վարգյան, այսինքն եթե դուք հետևել եք, ասենք թե որ մենք կողմ ենք եղել Հանրաքվեի գաղափարին, ձեր ենք մեկնել, ցանկացել ենք միասնական, որ իրավական շտկումները կատարենք, պատրաստ ենք 24 ժամ աշխատելու, բայց մտած առանց արձագանքի, մենք էլ որտեղ ատենք որոշ շեղումներ կան, խախտումներ կայաբար, մենք ասենք եթե դրա կարիքը չունենք, մենք էլ չենք մասնակցում, թե չեմ կեսը դատակ-դատակ խոսալով, մուտիլով կանելով, ես էլ չի կարելի, մենք ոչ եմ ասում, մենք ձեր ենք մեկնել, ցանկացել ենք, ասել ենք, իրոք մենք ընդունում ենք այդ գաղափարը, բայց կարելի է ուղղել, շտկել միասնական, դրա կարիքը չի, արձագանք չենք ստացել, մենք էլ քաղաքական որոշում ենք կայացել, որ մենք չենք մասնակցել։